Կարանտինը շատերին հնարավորություն տվեց բացահայտել նոր հետաքրքրություններ ու կարողություններ, իսկ փորձել եք խոհանոցում նույնպես ստեղծագործել, փորձարկումներ անել, նոր բաղադրատոմսեր ստեղծել։ Եթե ոչ, ապա առաջարկում ենք հետևել Ելենայի փորձին եւ խորհուրդներին։ Նա գիտի ինչի հետ համադրել յուրահատուկ եւ հետաքրքիր ուտեստ ստանալու համար։ Ելենա, ինչ ենք այսօր պատրաստելու։ Նոր բաղադրատոմս է, թե փորձված։ Փորձված է, բայց մի քիչ նորություններով, ավելի իմ նորություններով, ինքը ավելի տարածված բաղադրատոմսեր են, ուղղակի ես մի քանի էլեմենտ փոխել եմ։ Պատրաստելու ենք աղցան, տաք աղցան, բանջարեղենով եւ մսով, պատրաստելու ենք շատ համով կոնֆետներ առանց շաքարի եւ խմորի։ Իսկ թվում է շատերի համար սա շատ կարեւոր է։ Առողջ ապրելակերպի հետևորդների համար շատ լավ նորություն կլինի, եթե չգիտեն, եթե գիտեն, ես ձևավորումը մի այլ կերպ կանեմ սովորական բաղադրատոմսից տարբերվող։ Եվ պատրաստելու ենք էլի նորույթ համարվում ռեհանով եւ լիմոնով սառը թեյ, քանի որ հիմա տակ շոգ եղանակ է, նախընտրում եմ այսօր պատրաստել սառը թեյ։ Մենք ամենաշատը դրան ենք սպասում, անկեղծ ասած։ Ուրեմն սկսենք ռեհանից, հա։ Սկսենք, ասենք։ Ռեհանը տվեք հրաման նայեք, ռեհանը պատրաստենք կատարելու։ Դնենք ջրի մեջ, եռացման ջրի մեջ, որպեսզի ինքը մինչև հանգստանա, մենք անցնենք արդեն աղցանի վրա աշխատենք, այսպես իրան ժամանակ է պետք, այսինքն պետք է թրջել, ինքը տաք եռացրած ջրով պետքա լցնենք իրան, կարակ մի քիչ կրակի վրա էլ թողեք արագ էֆեկտ ստանալու համար, բայց այսպես ավելի բնական համարվում։ Սա թողելու ենք, վերջում ենք արդեն սրան վերադառնալու։ Անցնենք աղցանին, որովհետև ինչ համես պետք։ Միսը նախապես եփած կտրատած է շուտ էֆեկտ ստանալու համար։ Սմբուկը նույնպես ինչպես ընդունված է թրջում ենք եւ ինչու ենք սմբուկը թրջում։ Դե բոլորն են թրջում, բայց աղը այդպես ասում են ավելի լավ է սմբուկին փոխանցվում։ Աղաջրում ենք թրջել։ Այո, աղաջրում, հետո թողում ենք ինքը ջուրը գնում է, հիմա կտրատելու ենք ամեն։ Դու որ գույն ես ընտրում։ Դեղինը։ Դեղինը ես կարմիրն եմ։ Գունաբախշում անենք։ Կտրատում ենք մոտավորապես այս տիպի օրիգինալ բաղադրատոմսում, միսը տավարի միս է, բայց ես այսօր նախընտրում եմ հավի կրծքամսով, բայց նաև ով չի ուտում միս, չի դնում միս, ինքը միսը տենց պարտադիր չի, որպես ինգրեդիենտ, այստեղ կարևորը սմբուկն է։ Այո, այսպես լավ է Ելենա։ Հա, բա ոնց ուզում ես, այդ ուղղակի որ սմբուկը սենց ենք կտրել, ցանկալի է ինչպես առաջի ինգրեդիենտը կտրում ենք, նույն ձևի մնացածը իրար նման լինի։ Համաչափություն ենք պահպանում։ Այո, եւ արդեն դնենք միսը տապակվի, որ պետք է միսը տապակել։ Այո, պետք է ամեն ինչ տապակելու ենք, ինքը տաք աղցան է, պետք է այս բոլորը բացի լոլիկից եւ կանաչիներից մնացածը պետքա տապակվի, որտեղ ինքը հենց տաք աղցան է համարվում։ Հիմա տապակելու համար ինչ ձետ նախընտրում եք, դրանով էլ տապակում եք, ես նախընտրում եմ զեյթունի եւ մի քիչ էլ լցնելու եք, աղ չենք լցնում, որովհետեւ տապակելու ենք սոյայի սոուսով։ Իսկ սոյայի սոուսը վերջում չեն ավելացնում սովորաբար։ Այս աղցանում իրան հենց պետքա սոյայի սոուսով տապակես բոլոր ինգրեդիենտները։ Մի քիչ էլ ավելացնենք։ Երբևէ արված ամենաանհաջող միքսը, որից երկար ժամանակ ուշքի չեք եկել, եղել այդպիսի բան։ Ծաղիկների, խոտաբույսերի, երևի թե ամենաշատը հենց այս առումով է առիթ լինում ինչ-որ միքսեր ստեղծելու, ինչ-որ համադրություններ անելու։ Այդ հարցում չի եղել, բայց դրա հետ մեկտեղ խմորեղեն պատրաստելուց մեկ անհաջող խմորեղեն, որը չի համադրվում այդ տվյալ թեյի հետ, կամ ընդհանրապես հիմնականում բացի այն, որ մենք ինչ-որ մեր ուզած բաներն ենք համադրում, նաև հաշվի ենք առնում մեր լսարանի կարծիքը, որովհետև թեյախմություն ենք անում, հասկանում եք այդ համը ինչքանով է դուր գալիս, ասենք բայց սկզբից դուք եք չէ փորձում։ Հա, մենք փորձում ենք, դե հա, եթե ինչ-որ մի բան մեկի հետ չի, էլ չենք առաջարկում, ոչ մեկին ցույց չենք տալիս, բայց հա կարա լինի, որ ասենք մեկը
իրար նման ինգրեդիենտները իրար հետ չեն խոսում, դրա համար չենք էլ օգտագործում։ Նաև խորհրդակցում ենք մասնագետների հետ, ովքեր որ այդ ոլորտում հասկանում են ինչի հետ է կարելի օգտագործել, որովհետև խոտաբույսերը ինքը նաև շատ նուրբ բան է, կան խոտաբույսեր, որոնք որ առողջությանը շատ ավելի վնաս են, քան օգտակար եւ պիտի հասկանաս մարդուն առաջարկելուց ինչքանով է իրան։ Հենց նեյտրալ ավելի բաներ ենք վերցնում, որ շատ, ասենք, կա խոտեր, որոնք շատ ավելի վնասակար են, օրինակ, եթե հղիներ են լինելու, մենք նախապես զգուշացնում ենք, որտեղ ցանկացած խոտաբույս ցանկալի չի, որ հղիները օգտագործեն։ Միսը տապակվեց, Երենա։ Մսին արդեն կարանք ավելացնենք մեր սմբուկը։ Ձերքն էլ ավելացնենք, սմբուկը ձեր սիրում է։ Կարևորը, որ բանջարեղենը շատ չթողենք, չվառի կոնկրետ բիբարի դեպքում, ինքը կարա կիսա հում լինի, որովհետև ինքը կարևորը սմբուկը ու միսը իրար հետ համերը խառնենք։ Դու կարաս, եթե դժվար չի, լոլիկները ոնց կիսեմ։ Կիսի, հա, ինքն հենց ավելի սիրուն է կիսած։ Այսօր մի տեսակ կարծես թե բախտս բերում է, թեթև գործեր ինձ բաժին ընկնում։ Այս բոլոր բաղադրատոմսերը նախատեսված է, որ շատ ժամանակ չծախսես, նախապատրաստական փուլում ավելի շատ ժամանակ ես ծախսում, քան պատրաստելիս, որովհետև հիմնականում սա կարաս նախապես ամեն ինչ պատրաստես։ Ինչու եք այսպես թեթև բաղադրատոմս ընտրել, նրա համար, որ ինքներդ սիրում եք ամեն ինչ, որպեսզի ամեն ինչ հեշտ լինի, երկար ժամանակ չծախսեք, շատ չչարչարվեք։ Էդ էլ, բայց ասենք լավ է լինում, որ կանանց խորհուրդ ես տալիս ավելի թեթև բաներ, որ երեկոյան պատրաստվի, հաջորդ օրը թեթև լինի, ինքը ավելի շատ իրանով զբաղվի։ Դրա համար ես էլ նախընտրում եմ ցանկացած բան պատրաստելուց առաջ ավելի շատ ժամանակ ծախսում եմ նախապատրաստական աշխատանքներին, ինչպես տեսնում ես, ամեն ինչ նախապես կտրատել եմ, պատրաստել եմ, որ քեզ չտանջեմ, էդ էլ եմ հաշվի առել։ Շնորհակալ ենք շատ։ Լցնում եմ նաև բիբարը, որովհետև թող ինքը տապակվի սենց թեթև։ Երենան սիրում է ոչ միայն համերի եւ բույրերի խառնուրդ, այլ նաեւ գաղափարների։ Ինչի արդյունքում ծնվեցին Մայրիկը եւ Ասկերանի կանանց ակումբը։ Ասկերանցի կանայք համախմբվելու կարիք ունեին։ Այո, ունեին, նախ Ասկերանում չկար որևիցե Հենց դրա համար ստեղծվեց։ Եվ գաղափարը հենց ես որպես կին ստեղ, քանի որ շատ ժամանակ եմ անցկացնում, զբաղվելու, շփվելու, ինչ-որ գաղափարներ քննարկելու համար, որևիցե հարթակ չկա կանանց համար եւ ես էլ քանի որ շենքային պայմաններս թույլ են տալիս, որոշեցի այդպիսի տարիներ շարունակ մտածում էի ինչ-որ բան, բայց լրիվ միտքը պատրաստ չէր եւ արդեն միտքը պատրաստ լինելուց հետո, այդպես ասել, թղթին հանձնած, թվերով, ամեն ինչով որոշեցի դիմեմ դրա մասնորհի եւ միջև այդ քննարկեցի Ասկերանի հետ մի 20-30 հոգի կանանց հետ, բոլորն էլ տենց հետաքրքրված էին գաղափարով եւ ես դիմելուց հետո շատ դրական արձագանք ստացա, շահեցի այդ դրամաշնորհը եւ մենք 6 ամսով աշխատեցինք 25-ից 30 կանանց հետ մշտական եւ բայց ընդհանուր մեր ակումբը հաճախել է 45 5-ից 50 հոգի։ Նաև գյուղերից 7 հոգի գյուղերից հիմնական նպատակը այն էր, որ կանայք բացի հարթակից նաև կարողությունների զարգացման վրա աշխատեն, որովհետև հիմնականում երեխայից հետո, չգիտեմ, 30 պլյուս տարիքի կանայք հնարավորություն չունեն իրենց կարողությունները զարգացնել։ Մենք ունենք նաև 17 տարեկան, բայց ինձ չզարմացրեց, որ 30-ից բարձր կանայք ավելի ակտիվ էին, ավելի նախաձեռնող, ավելի պատրաստ գաղափարներով, այո, կար, այդ բացը կար եւ երևի հենց սկզբում մի քիչ չէին հասկանում ինչի համար ենք հավաքում, հետո արդեն 2-3 հանդիպումից հետո ծնվեցին գաղափարներ, հիմա էլ ունենք գաղափարներ, որոնք կյանքի են կոչել, հիմնականում բիզնես ոլորտին էր ուղղված, որովհետեւ բոլոր կանայք էլ ուզում են հավելյալ ինչ-որ եկամտի աղբյուր ունենան եւ դա երևի ավելի շատ այդ մոտիվացիան էր, որ իսկույն 2-3
պարապմունքից հետո, որ լավ բարձրակարգ մասնագետներ էին Երևանից, արդյունք կա ձևա արդեն գործող թեթև տենց այս տարի է սկսվել BNB, որը հենց իմ տարիքի կինա իր տանը աշխատացնում, կա Այսինքն ծրագրի արդյունքն է։ Այո, ես օգնում եմ իրանց առաջխաղացման հարցում, հյուրերի հարցում, իհարկե գաղափարներ են քննարկում, ինչ անենք, որ ավելի շատ մարդիկ հաճախեն իմանան։ Կա նաև գյուղմթերքի առաքման գաղափար կար, որը իսկույն սկսեց գործել, այդ աղջիկը ճիշտ է Ասկերանից չի, բայց իրանց հողամասը Ասկերանում է, դրա համար մենք իրան ընդգրկեցինք, այո։ Դե հաջողված է, որովհետև բացի այդ 25 կանանցից, որոնք ստացել են ակումբական քարտ, անընդհատ հարցնում են ուրիշ կանայք, որ եթե տենց ծրագիր լինի, խնդրում ենք մեզ էլ ընդգրկեք։ Այսօր ինչ խնդիր է լուծում ակումբը։ Շարունակվում է գործունեությունը, դեռ անելիք ունի ակումբը, թե ինչ որ հմտություններ, ինչ որ խորհուրդներ տվեցիք, քննարկեցիք կանանց հետ եւ վերջ։ Չէ, անում ենք, հավաքում ենք, բայց հիմա հաշվի առնելով, որ այս պանդեմիայի հետ կապված չի թույլատրվում շատ հավաքներ, խուսափում ենք մեծաքանակ հավաքներից, բայց վերջի անգամ մայիս ամսին ենք հավաքվել, ըստ մեր ծրագրով նախատեսված էր, որ ես տնկիներ պետք է իրենց բոլորին բաժանեմ, հավաքվեցինք, բայց պլաններում կա իհարկե, որ շարունակական լինի ծրագիրը, բայց այս պահին շատ քիչ ենք հանդիպում, ավելի հեռախոսով ենք կապի մեջ, տենց փոքր խմբերով ենք հավաքում, 3-4 հոգանոց։ Երենա, սոուսի համար մեզ ինչ է անհրաժեշտ։ Սոուսի համար մեզ պետք է այս սխտորնա կտրատած, լիմոնի հյութը, ստեղ կարակ նախապես մի ճաշի գթալը հերիքա, ես սիրում եմ լիմոն, այդ ճաշակով, ով որ լիմոն չի սիրում, կարա չդնի։ Մի գթալ, այս թթուի և քաղցրի համադրությունը լավ է, հետաքրքիր է, ես առաջ չէի հասկանում, բայց հիմա սիրում եմ։ Ընդամենը այսքանն է սոուսի համար, կարակ սոյայի սոուս ավելացնել, եթե շատ եք սիրում, ես շատ չեմ օգտագործում։ Ինչպես ասում են, մարդու երևակայությունը չափ ու սահման չունի։ Այո։ Ստեղծագործեք, ինչպես կկարողանաք։ Ցանկացած բաղադրատոմսում էլ ինձ թվում է ցանկացած տնային տնտեսուհի իր անունից ինչ որ բան է էլի մտցնում։ Հետո հաշվի ես առնում ընտանիքի անդամների նախասիրությունները, համայնքը։ Օրինակ սոխը նույնպես լավ է, բայց քանի որ մեր տանը մենակ ես եմ սոխ ուտում, դրա համար չեմ դնում։ Ելենա, ես մի տեսակ ինձ անգործ եմ զգում։ Դե դու զբաղվիր մեր կոնֆետների, սրանք պետքա իրար խառնենք, այս ծիրանի չիրն է աղացած, ես բլենդերով չեմ անում, որովհետև ինձ թվում է մսաղացով ինքը ավելի լավ է ստացվում։ Այս էլ սալորաչիրն է։ Ներողություն, ծիրանաչիրն ու սալորաչիրը իրար են խառնում։ Մի քիչ էլ մալինա եմ ավելացրել, չորացրած, հետաքրքիր։ Այս առաջին անգամ եմ մալինան ավելացնում, որպես այսօրվա համար ինչ որ էքսպերիմենտ։ Հիմա ավելացնում եք, այսա սկսում եք ձեռքերով աշխատել, սա էլ մեր պոպոկն է, լավ մանրացրած։ Թե ինչով են զբաղված Ասկերանում կանայք, հասկացանք։ Պատմեք մեզ մայրիկի մասին։ Լավ, մայրիկը մի քիչ սենց իրար հետ կապված պատմություն է, մի քիչ էլ մեղր ենք ավելացնում։ Այսքան էլ հենց երևի ավելացնեք, կարակ մի ճաշի գթալ։ Պիտի պինդ մասա ստացվի։ Հա, բայց դեք ձեռքերով ավելի լավ է խառնվում, բայց վերջում էլի, սա վերջացնենք, հələ որ այսքանը հերիք է մեծ։ Մայրիկը դա մի բրենդ է, որը սկզբից ուրիշ սկիզբ ուներ, այսինքն մենք ունենք սրճարան, որտեղ գալիս էին տուրիստներ հիմնականում եւ որպեսզի ես հեշտ բացատրեմ, որտեղ է ասում է գնացեք իմ մամայի մոտ, ասենք սենց մամա վերես նրան, որ մայրիկ սրճարանից սկսվեց եւ մայրս ամբողջ կյանքը այդ խոտաբույսերով տարված հավաքում էր, նվիրում էր եւ հետո մեր այդ հյուրերը միշտ որ նվեր էին ստանում, ասում էին բերեք մի քիչ էլ մենք առնենք այդ բույսերից եւ տենց որոշեցինք, որ ես որոշեցի, որ վերջի վերջո պետքա նաեւ
խոտաբույսերի ինքը մենակ թեյերի համար չի, այսօր մենք կտեսնենք ինչպես կարելի է Նաև նաև համեմունքներ են։ օգտագործել խոհանոցում ես ավելի շատ թեյեր հիմա շատ են անում, բայց պետքա նոր համեր ստանանք, նոր ինչ որ բաղադրատոմսերում սովորենք օգտագործենք մեր խոտերը։ Օրինակ իտալացիք շատ են օգտագործում նույն ուրցը, նույն խնկածաղիկ, նույն նանան։ Խնկածաղիկը սա է, չէ՞։ Չէ, այդ թավշածաղիկ է, բայց խնկածաղիկն էլ է շատ օգտագործում պաստաների համար, երբ որ սոուս ես պատրաստում, շատ համով է լինի։ Այսինքն այստեղ մենք չենք կենտրոնանում մենակ թեյերի վրա, մենք չենք արտադրում մենակ թեյ, մենք անում ենք մեր տեղական չրերը, որը մենակ ասենք մեր մոտ աճում է, մեր այգում աճում է։ Դա կարալոկ, թութ, խնձոր, տանց, ինչ մեր տարածքում աճում։ Ասենք մենք չենք անում, չգիտեմ, այն բանը, որը այստեղ չի աճում, որովհետեւ հա, ծիրան օրինակ մենք լավ ծիրան չունենք, ինչի անենք ծիրանից ջիր, եթե կարող ենք գնենք Հայաստանից։ Այս սոուսը արդեն լցնենք։ Եվ այդպես առաջացավ գաղափար, որպեսզի մայրիկը դառնա բրենդ ոչ միայն թեյի, այլ առհասարակ։ Այո, եւ ասենք մայրիկը իր այդ հեռանկարային այդ ծրագիրերն է, որ եւ մայրիկը եւ կանանց ակումբը ինչ որտեղ միավորվեն, որովհետեւ պետքա, եթե մենք անում ենք ծրագրեր, որը կանանց զարգացնում է, նաեւ մենք պարտավոր ենք հետագայում ունենալ հարթակ կանանց համար, որտեղ կլինի եւ ինչու՞ չէ վաճառքի հարթակ, որտեղ եթե արդեն լինեն պատրաստի առաջարկներ, պրոդուկտ եւ ծառայություն կանանց։ Այսինքն նպատակը այն է, որ մի հարկի տակ լինի եւ ոչ ֆորմալ կրթություն կանանց համար այդ տարիքային խմբի եւ լինի հարթակ, որտեղ նույն տեղացին եւ զբոսաշրջիկը գալով տեսնում է, թե այդտեղ կանայք ինչ են անում, ինչ են վաճառում եւ բոլորը մի հարկի տակ լինի, որ հեշտ լինի։ Ասենք նույն ամբողջ շրջանի մակարդակով, եթե կանանց հասկանաս, ով ինչ ունակություններ ունի, օգնես բրենդինգի, մարքեթինգի հարցում եւ իրանք հաջողության հասնեն, այո, կարող ենք արդեն դա կբերի, ինձ թվում է միասին ավելի մեծ հաջողությունների կհասնենք, քան եթե ես առանձին մենակ մայրիկ թեյ վաճառելով կամ խոտել։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս կանանք միասին բիզնես անենք։ Այո, լինի ընդհանուր։ Ինչու՞ չէ, նաև ոչ միայն բիզնես ոլորտին է դա վերաբերվում, նաև պետքա, որ սովորական չգիտեմ, պետական կառավարման համակարգում նույնպես կան կանայք, որոնք այդ ոլորտում են ուզում հետագայում ակտիվանան։ Հա, օրինակ, եթե այսօր Ասկերանի ավականու անդամների 100%-ը տղամարդիկ են, մենք մեր կանանց խորհուրդ ենք տալիս հետագա ընտրությունների մասնակցել եւ այդպես քո ակտիվությունը Ելենա, աղ չենք ցանում ենք լոլիկի համար։ Քանի որ սոյայի սոուսի մեջ աղ կա, աղը ըստ ցանկության կարակ մի քիչ ցանենք եւ մի քիչ բիբեր։ Աղը շատ քիչ, որովհետև շատ հավանական է ինքը իր աղը շատ լինի։ Չենք անում։ Մեր աղցանը արդեն պատրաստ է։ Ելենա, մայրիկն արդեն հայտնի բրենդ է, որն իր մեջ ներառում է թեյերը, չորերը, սրճարանը։ Եվ նաև զբոսաշրջիկների համար էլ հայտնի վայր է արդեն։ Ինչ որ չափով, այո։ Ինչ որ բան փոխեց մայրիկը մեր գաստրոտուրիզմում։ Երևի այո, որովհետև մայրիկը այն վայրն է, որտեղ գալով դու չես տեսնում ուրիշ մարդով խոհանոցում աշխատում է, իսկ այդ տիպի սրճարան կամ խոհանոց ստեղ քիչ կա, երբ որ խոհարարը քեզ դիմավորողը շեֆ խոհարարը սա մի հոգի է։ Այդ ֆորմատում մենք երևի տարբերվում ենք եւ այդ մեր անմիջականությունը, ինչպես կանք ասենք մենք ոնց ամենօրյա լինում ենք տուրիստի հետ նույն ձևի ենք։ Եվ լինում է դեպքեր, երբ որ մենք ասենք չենք աշխատում կամ մեկը գալիս է, մենք նույն ձևի ինչպես մեր համար մի բան ենք պատրաստել, ասում ենք դե հոչ չենք թողելու սոված մարդը թողա, չգիտեմ, պամիդորով ձված եղա ամենապրիմիտիվը։ Երևի դրսի համար դա ավելի մայրիկի հա, այդ մայրական, հա, ինքը մայրիկը, քանի որ գաղափարը հենց այդ էր, որ մայրիկի հոգատարությունն է, այսինքն ես իմ մայրիկի մասին եմ խոսում, բայց մայրիկը իր մեջ դա հավաքական մի կերպար է, որ արցախցի ցանկացած մայր այդպեսին է, եթե
անծանոթ մեկը գալիս է, էլի պատրաստա կերակրի ուղարկի։ Ցանկացած մայր ինձ թվում է Արցախում այդպեսն է եւ դրա համար այդ մայրիկը բոլորիս մայրիկն է։ Իսկ Արցախյան խոհանոցը Ելենա նորովին ներկայացման կարիք ունի։ Մի քիչ ռիսկային է, փորձում ենք ինչ-որ էլեմենտներ ավելացնենք, ժամանակակից տենդենսներին հետևում ենք, փորձում ենք թեկուզ մատուցման ժամանակ ինչ-որ նոր ձև մտածենք, որովհետև պետք է նաև հաշվի առնել, որ անընդհատ այդ գաստրոնոմիկ նոր տենդենսները, որ հաշվի ես առնում, քո պրոդուկտը ավելի հետաքրքիր է։ Նույն ասենք այս որ պատրաստում ենք, էլի սաղ տեղական մրգեր են, սաղ տեղական ծաղիկներ են, բայց այս մոտեցումը արդեն ինքը նորովի է։ Կարող է պարզվի, որ չգիտեմ, իմ տատիկը այսպիսի բաներ պատրաստում եւ վստահ եմ, որ ինքը մի քիչ ուրիշ ձև էր։ Հիմա ես հաշվի առնելով իմ որոշակի գիտելիքներ, որտեղ ես հետաքրքրվում եմ, սիրում եմ այդ ոլորտը, օգտագործում եմ նոր մոտեցումներ, հետևում եմ համաշխարհային ինչ-որ բլոգերների, որոնք այդ ոլորտում են, նաեւ Ռուսաստանում բավականին հաջողված հայ բլոգերներ եւ գաստրո խոհարարներ կան, որոնք որ հենց աշխատում են հայկականը, տանում են ժամանակակից խոհանոց։ Եթե մենք ասում ենք հայկականի մեջ բերենք ժամանակակից, իրանք հակառակն են անում եւ բավականին հաջող։ Այո։ Գուցե այնուհանդերձ ճիշտը նախնական տեսքի մեջ պահպանելն է։ Դե էլի եմ ասում, դա շատ ռիսկային է, որովհետեւ դու պետք է այն հիմնական բաղադրատոմսին հետևես, բայց նոր շունչ տաս։ Դա կլինի ձևավորում։ Երևի արդեն սկսեն գնդիկները եւ պատրաստել եւ խոսել։ Սկսենք, այո։ Մեր կոնֆետների ձևավորմանն ենք անցնում, վերցնում ենք, ստեղ մենք տեսնում ենք, ստեղից ինչ ես դու ճանաչում։ Ես սա հասկացա, որ վարդի թերթիկներ են, բայց ինչ որ բաներ կան այլ մի քիչ մալինական կարող ես փորձել, չորացրած առանց ոչ մի բանի։ Սա նանա։ Հա, երկու ձևի, եւ վայրի, եւ սովորական, սա թավշածաղիկա, որ ես կոնֆետներ ուզում եմ սրանով։ Հա, իդեպ կունժուտը նաեւ ստեղ մի քիչ պետք է ավելացնենք մեր աղցանի հավը։ Ես ամեն ինչ մեջ կունժուտ եմ գնում։ Իդեպ շատ օգտակար է եւ շատ ճիշտ է։ Ստեղ օգտակարության պահը շատ կարեւոր է։ Թրջում ենք մատիկները։ Ես մի քիչ սրա վրա աշխատեմ, հա, այս պետքա մի լավ խառնվեն իրանք, որ համով ստացվի։ Հետո դրա համար թրջում ենք ձեռքերը, որպեսզի ավելի մասն ավելի հեշտ իրար կփչի։ Հա, sense ես գնդիկը տամ, դու ես էլ երևի թրջեմ, չէ՞, ձեռքերս։ Sense նայ ոնց ենք անում, որ հեշտ լինի։ Սկզբից գնդիկները պատրաստում ենք լրիվ, հետո սկսում ենք թաթախել։ Դե ուրեմն առաջ այո, տախտակի վրա դնենք խոհանոցային։ Ինձ թվում է կարող ես համ թրջել, համ։ Այս գործը նաև լավ է երեխաների հետ ես անում, իրանք շատ են սիրում խոհանոցում մասնակցեն, այո։ Կարանտինի օրերին մայրիկների համար հուշում է։ Այո, որովհետև ինքը երեխան նախ ստեղ ոչ մի վնասակար բան չկա, նաև ընտանիքով sense հավես պատրաստելու բան է։ Դե որ ուրիշների համար ենք պատրաստում, ասենք շատ մեծականակ պետքա իհարկե ձեռնոցներով, եթե ինչ որ օրինակ վարպետության դասա հյուրեր են, մի քիչ ոչ բոլորն են անցալում, որ դու քո ձեռքերով մի քիչ ընդունված չի շատերի մոտ։ Որն ես դու նախընտրում առաջինը քեզ համար դա այսպես, նայ, էլի պետքա բարձրացնես եւ մի լավ տրորես։ Սենց։ Այ լավ է այսպես։ Հա, լավ է։ Քո նախընտրած։ Օ, հետաքրքիր է։ Հիմա ես ուզում եմ սրանց միքս անել։ Ֆիքս։ Ամեն տեղ մի քիչ թաթախել, տեսնենք ինչ է ստացվում։ Այսպես։ Հիմա տենց մի։ Չգիտեմ համային առումով ինչպիսին է լինելու այս կոնֆետը, բայց գունային առումով նախանձելի գեղեցիկ է։ Տեսեք ինչ գեղեցիկ կոնֆետներ ենք ստացել։ Սա պետքա մի քիչ սառնարանում թողել, որ ուտել, այո, որովհետև սառած ավելի լավ է։
Հիմա արագ Զարդարել կարող եք, ինչպես արագ որ կամենաք։ անցնենք, հա, արագ անցնենք Սառը մեր թեյին։ սառը Ելենա, թեյին։ ինչ կպատրաստվի թեյը։ Պատմեք, հեռանկարում ինչ ծրագրեր կան։ Ճիշտն ասած, հիմա շատ դժվար է ինչ որ բան պլանավորել, ամեն ամիս բան է փոխվում, ամեն օր ես կասեի, դրա համար անցած 6 ամիսների ընթացքում պլանները, քանի որ համարյա կեսը գոնե չի ստացվել, դրա համար պլաններից գլոբալ պլաներից չեմ կարող ինչ որ բան ասել, որովհետև վստահ չեմ որ կլինի, բայց մայրիկը թեյերի եւ չրերի արտադրությամբ մենակ չի զբաղվելու այդ այսինքն մենք չենք պլանավորում մենք ավելի ուզում ենք խոտաբույսերը բացի որ վաճառում ենք նաև ուսումնասիրել, այսինքն հասկանանք ինչքան տեսակի խոտեր կա ստեղ աճող, ինչ Սենց ակադեմիայի նման մի բան էլի խոտերի մասին ամեն ինչ ունենանք երեխաների հետ էլի շատ հետաքրքիր է որ գույնը պրոցես է կա տեղի ունենում տեսեք ինչպես է գույնը փոխելու Հիմա ստեղ նույնպես ես շաքարավազ ընդհանրապես չեմ սիրում եւ քիչ եմ օգտագործում դրա համար մեղրաջուր ենք լցնում ավելի շատ քաղցրի փոխարեն բայց 1 կիտրոնի հյութ ավելացրեցինք հա էդ էլ մեկը հերիք է դրանից շատը շատ կլինի հետո այս ճնշման հետ խնդիր ունեցողներին այդքան շատ քանակությամբ խորհուրդ չի տրվում որտեվ ինքը նո ցածր ճնշում ունեցողներին մի քիչ այսպես մենավ լիմոնները հետո ավելացնում ենք սովորական ջուր որ ինքը խառնվի Սառույցը ստեղ էլ կարակ լցնեք, բայց ես նախընտրում եմ բաժակների մեջ։ Ես ռեհան նույնպես ամեն ինչի մեջ սիրում եմ։ Մանավանդ տարվա այս եղանակին։ Հա, հիմա Եվ հաշվի առնելով ռեհանի օգտակարությունը ինձ թվում է իրական կարելի է ամենտեղ ընդհուպ միջև թարմ օգտագործում։ Իհարկե, չորով էլ է ստացվում, մենք նաև չոր ռեհան ենք վաճառում, ոչ սեզոնի։ Ստեղ կարակ դուք ձեր ճաշակով նաև ինչ որ մրգեր, օրինակ ինձ թվում է ցանկացած միրգ սրա հետ կհամադրվի, կարմիր ինչ որ հիմա լցնում ենք սառույցի հետ եւ բացարձակ բնական հյութ է, որպես թեյ է համարվում։ Կարող եք մի քիչ սև թեյ ավելացնել ըստ ճաշակի։ Ես սիրում եմ, փորձում եմ, բայց պետք չի դա արդեն ճաշակ, բայց սենց ինքը սենց է մատուցվում։ Մի հատ էլ ռեհան կամ չգիտեմ լիմոն ձևավորմանը արդեն դուք ամեն մեկը իրենց կարող ես փորձել։ Ես երբ թե սկսեմ սառը թեյից, որովհետև սա ամառվա այս տապին հետաքրքիր է։ Քաղցրը եթե ես օրինակ որ քաղցր չեմ սիրում, շատ չեմ դնում։ Իմ համար քաղցրը քիչ է։ Իմ համար լավ է, բայց քո համար երևի Այս սառը թեյը ամռան այս տապին, ինչպես ասում են, շտապ օգնության նման մի բան է։ Դե ինչ, համով աղցան, օգտակար աղանդեր եւ սառը թեյ մայրիկից։ Խոհանոցում եղեք համարձակ եւ մի վախեցեք փորձարկումներից, նաեւ ստեղծագործելով կարող ենք հաղթահարել ամառվա տապն ու կարանտինը։